Պարոն Միհրանյան, նախ ողջունում եմ ձեր քայլը գլխավոր դատախազություն դիմելու հետ կապված, որովհետև կոռուպցիան օպոզով փոչով չի լինում եւ առերևույթ ստեղ ունենք 34 միլիոն դրամի չարաշահում։ Ես հասկանում եմ, որ ձեր ներկայացված եզակացության մեջ խախտումներն այնքան շատ էին եւ ձեզ հատկացված ժամանակահատվածը, որ պետք է ներկայացնեիք այդ խախտումները, չեմ բավարարել, որ դուք բոլոր խախտումները հերթով նշեք։ Դա համար ես ձեզ խնդրում եմ, որ դուք հիմա մեր պատգամավորների համար, ԱԺ աշխատակազմի, մեր բնակչության համար հստակ նշեք, որ նախարարության կողմից դաբաղ եւ ծաղիկ պատվաստանյութ գնելու համար մրցույթները չեն կայացել նախարարության կողմից սխալի պատճառով։ Իմ կարծիքով դա եղել է գիտակցված սխալ, ավելացված արժեքի հարկի հետ կապված։ Դուք ստեղ նշել եք, որ իրենց տեղեկացրել էին, որ օրենքում փոփոխություն է տեղի ունեցել, կարծեմ 95 օրենքի մասին է խոսքը, բայց իրանք 2020 թվականին նետ օրենքների պահանջի համաձայն արդեն գնում կազմակերպել էին։ Այսքան խնդրում եմ հաստատեք, որ ձեր կողմից դատախազության դիմելու հանգամանքը չէր առաջանա, եթե իրանք մրցույթները ճիշտ կազմակերպած լինեին։ Դա մեկ։ Երկրորդը, կախված ուրեմն ՏԱՍ 22-12-04 ծրագրի հետ, խնդրում եմ նաև եւս մի անգամ հաստատեք պատգամավորների եւ մեր բնակչության համար, որ վարկերը տրամադրվել են մթերող կազմակերպություններին նախար մթերման գործընթացի սկիզբը։ Այսինքն նախարարությունը իմ համար անհասու ինչ-որ տրամաբանությամբ կանխավ որոշել է, թե օրինակ Միլկաթ ընկերությունը, ԱՄՍ-ի գլխավորող պարագործարանը, Հովանես Մատինյան ընկերությունը եւ այլն կանխավ իմացել են, թե ով ինչքան է մթերելու, եւ խնդրում եմ վերահաստատեք, որ կասկած, որ առնվազն 133 միլիոն դրամի ավել վարկա տրամադրվել այդ ընկերություններին, որոնք չեն ուղվել մթերողներին։ Այսքան կա հնարավորություն, որ պետությունը այդ երկու ընկերություններին, Միլկաթ եւ ԱՄՍ-ի գլխավորող պարագործարանին 133 միլիոն դրամ ավել փող տվել, որը կարող է ծախսված լինի այլ նպատակների համար։ Այսքան իմ ձեր եւ մնացածից հարկերը հավաքվում են, տրամադրվում են ընկերություններին եւ դրանց չի հետևում։ Խնդրում եմ նաև հաստատեք, որ որոշ ընկերություններին, ցամասին դուք խոսեցիք, բայց ավել տոկոսադրույքներով, այսինքն վարկը տրամադրվել է պայմանների կոպիտ խախտմամբ եւ մոնիտորինգ չի իրականացվել։ Խնդրում եմ նաև նշեք, որ նախարարության կողմից COVID-ի հետ կապված ծրագիրը 12-24-12-001 ծրագրով տրամադրվել է մոտարապես 2 միլիարդ դրամից ավել գումար առանց որևէ մոնիտորինգ անելու, եւ հասկանալի չի, թե այդ փողերը ուր են գնացել։ Մասնավորապես նախատեսված էր, որ պետք է ճշգրտված պլանով ֆինանսավորվեր 2800 վարկառու, փաստացի վարկառուների թիվը կազմել է 11181, այսինքն 8381 վարկառու ավել փող է ստացել։ Ինչ նպատակով է այդ փողը ստացել, ինչպես է այդ փողը ծախսվել, եւ կա արդյոք ապացույց, որ այդ փողը գնացել է COVID-ի դեմ պայքարի համար, որովհետեւ այսօրվա մեր տնտեսության վիճակը եւ վաղվա մեր տնտեսության վիճակը էապես պայմանավորված է կառավարության հակակովիդյան քաղաքականությամբ, եւ մենք ստեղ տեսնում ենք նաեւ էլի խախտումներ, եւ ինչի դուք այս փաստով չեք դիմել էլի գլխավոր դատախազություն։ Շնորհակալություն։ Եվ ի դեպ մի բան եմ ասեմ, ես Innovator SP-ի փորձեցի գտնեմ Innovator SP-ի մասին տեղեկություններ, կայք չկա, որևէ տեղ չկա, տեսա հասցե, տեսա բջջային հեռախոս համար եւ տեսա Yandex.ru կամ Mail.ru-ով վերջացող էլեկտրոնային փոստ։
Շնորհակալություն։ Շատ լավ, ես բայց մինչև այդ խնդրում եմ, ձևակերպումների հետ կապված մի արձանագրում անենք, այդ կազմակերպություններին այդ գումարները տվել են բանկերը, պարոն Խաչատրյան։ Պետական փող ա եղել եւ պետությունը պետք ա հետեւել, բանկերը դարել են թե չէ։ Բանկերը գնահատել են, տվել են եւ հիմա մենք արձանագրում ենք, որ այդտեղ մենք ունենք խնդիր։ Այսինքն այն, որ ասում ենք, որ այս մասնավոր կազմակերպություններին մենք վստահում ենք, իրենք ավելի առաջավորեն եւ վերահսկողությունը թողել ենք իրենց վրա, այդ մասով կարծում եմ որ շատ լավ։ Դուք եք ասել, ուրեմն փաստեն դուք եք սխալվել, որովհետեւ ես այդպես բան չեմ ասել, եւ այդ դեպքում պարոն Պապան ինձ մի հատ շատ լավ հարց հուշեց, որ ես գրել էի, բայց չուզեցի չարաշեմ։ Նախարարությունում արդյոք գործում է ներքին աուդիտի ստորաբաժանում, թե ներքին աուդիտի ստորաբաժանումը արտապատվիրակվել է մասնավոր ընկերությունների։ Շատ լավ, եւ հարցերի մի զգալի մասն էլ կարծում եմ, որ արձանագրումներ են, որոնց նախարարությունը ունի բովանդակային հակադարձումներ եւ պատասխաններ, եւ կարծում եմ դրանք առաջին հերթին ոչ թե ուղղված էին պարոն Միհրանյանին, այլ պարոն Գաբրիելյանին։ Չէ, պարոն Պապան, ներողություն եմ խնդրում, բայց թողեք ես որոշեմ հարցս ու ուղղեմ, եւ նաեւ քանի որ հիշացրեցիք, խնդրում եմ պարոն Միհրանյան, եւս հրապարակավ հայտարարեք, որ նախարարության կազմակերպված գնման ուշ ասկան ուշացված գործընթացի պատճառով 326087 հատ միջոցառում չի իրականացվել, իսկ նախարարության գործընկերն ես կարծեմ, թե 326087 հատ չի իրականացված միջոցառումը անաստապահության վրա ինչ ազդեցություն է ունեցել։ Շնորհակալ եմ հարցի համար։ Հարցերի։ Ինչ հետ կա։ Պարոն Խաչատրյան, ես կարող եմ պատասխանել հարցերին։ Ցանալեք խոսում, պարոն Խաչատրյան։ Պարոն Խաչատրյանը արձանագրեց այն, ինչ որ այստեղ կա, բայց ուրիշ ձևակերպումներ, ուրիշ բան չէ։ Պատասխանյութերի վերաբերյալ այն, ինչ որ հարցրեցիք, վերահաստատեն։ Ես կասեմ, որ ինչ արդեն ասվեց այդ մասին, պետք է նույնը պարոն Միրանյանը նորից ընթերցի, թե մենք ինչ ենք գրել։ Նույնը պետքա պարոն Միրանյանը հրատապության միջավայր, որի արդյունքում տեղի ունեցել մի անձից գնում 34 միլիոն դրամի ավել գնով։ Պարոն Գաֆելյան, դնվել է միջնորդից։ Մարամասը ներկայացրեց սուբսիդավորման վերաբերյալ, պարոն Պապոյանը ներկայացրեց մարամասը, ես կարաջարկեմ այս մասով երևի մեր գործընկերների պարզաբանումը լսել։ Այո, պարոն Գաֆելյան, համեցեք։ Ես ուղղակի պատասխանը ստանալ։ Ես ուղղակի պարոն Միրանյանին խնդրեցի, որ ինքը դա վերահաստատի։ Հարցս մի հատ էր, արդյոք նախարարությունում կա ներքին աուդիտի ստորաբաժանում, թե դա արտապատվիրակված է։ Արտապատվիրակված։ Այսինքն արտապատվիրակված է 1 եւ նախարարությունը մոնիտորինգ չի իրականացրել 2 պատշաճ կերպով։ Որևէ մոնիտորինգը ինչի վերաբերալ։ Իրա իրականացվող ծրագրերի։ Սկզբում իրականացվել է, հետո դա դա։ Հա։ Սկզբում եղել է մոնիտորինգի վարչություն ունեին, որը մոնիտորինգ էր իրականացնում, հիմա չեն իրականացնում։ Ո՞նց է իրականացվում, եթե նախարարությունը մոնիտորինգի վարչության կողմից ներկայացված ընթացակարգը չի հաստատի։ Ինչ ընթացակարգվա մոնիտորինգը իրականացվում։ Ձեր մոտ գրածա, որ նախարարությունը գիտակցված կամ չգիտակցված չի հաստատել վարչության կողմից առաջարկվող մոնիտորինգի ընթացակարգ։ Բերեք թույլ տվեք, ես էլ համանախագահի իրավունքով արտահերթ մի բան ասեմ, հետո կլսենք, համ էլ պարոն Գաբրիելյանին էլ կլսենք։ Պարոն Խաչատրյան, շատ կարևոր է, որ այդ բոլոր հարցերը հնչեցնում եք, բայց եկեք մի բան ֆիքսենք։ Դուք այս հարցերը հնչեցնում եք մի փաստաթղթի վրա, որը կազմել է հաշվեքնիշ պալատը, հրապարակային ներկայացրել է, մենք բոլորս դա հրապարակային քննարկում ենք, ու որևէ մեկը այստեղ հակված չի, եթե միտումնավոր որևէ բան սխալ կատարվել, դա պարտակելու։ Այսինքն, եթե գտնում եք, որ կան կասկածներ, որ միտումնավոր ինչ-որ բան էր արվել, կոռուպցիոն նպատակներ են տակը եղել, այս ամեն ինչը փաստարկված է, կուղարկվի համապատասխան մարմիններին, եզրակացությունը կտանք, բայց եկեք մարդկանց ի սկզբանե ինչ որ միտումների մեջ չմեղադրենք փաստեր են, միշտ կներեք պարոն Խաչատրյան, միշտ այսպիսի բաներ եղել են, միշտ այսպիսի անհամապատասխանություններ գտնվել են, որտեղ եթե այդպիսի բաներ չլինեին, հաշվեքնիշ պալատի գոյության իմաստ չէր լինի։ Դրա համար եկեք առանց էմոցիաների հանգիստ շարունակենք մեր քննարկումը, մանավանդ որ պարոն Գաբրիելյանն էլ իրենց տեսակետը կներկայացնի, մենք պարոն Գաբրիելյանին էլ հարցեր ունենք հաշվեքնիչին, էլ ընդհանրապես նաև ոչ միայն գյուղատնտեսության մասով, եթե հետագայում էկոնոմիկայի նախարարության մյուս ոլորտների մասով էլ
քննարկելու բան լինի, կարող ենք այդ հարցերն էլ քննարկել։ Այնպես որ ուզում եմ ասել, առանց լարվածության հարգելի գործընկերներ, եկեք շարունակենք, մենք աշխատում ենք, մենք այստեղ դատարան չենք, որ մեղադրական եզրակացություններ կայացնենք։ Շնորհակալություն։ Ես արձագանքեմ պարոն ուրեմն Թունյանին։ Նախ ես հաշվեքնիչ պալատի աշխատանքից իրոք շատ գոհ եմ, որովհետև ինչ ես ասացի այս մարդկանց, ես ուրեմն ինչ արել եմ, ինչ խոսել եմ հաշվեքնիչ պալատի ասացի հիման վրա եմ ասել։ Շատ շնորհակալություն, եւս մի անգամ ասում եմ, ձեր ասածը միշտի վերաբերյալ իրականության հետ որևէ աղերս չունի, որովհետեւ գոնե 2018 թվականից մայիս-հոկտեմբեր ընկած հատվածում, այդ ընթացքում նախարարությունում գյուղատնտեսության եղել է ընդամենը մի թափուր հաստիկ, այն էլ փոխնախարարի, որովհետեւ կառավարությունից առաջարկվել է թեկնածու, մեկը լավ, մեկը վատ, մեկը շատ լավ ես ընդունեցի, մյուսը այնքանով էր կապված գյուղատնտեսության հետ, որ ընդամենը ինչ-որ մի պայի ուրեմն պարատանյութերի ներկրմամբ էին զբաղվել։ Այդ մի թափուր հաստիքն ա եղել, այնպես որ մի ասեք, որ ինչ տեղ եղել ա, միշտ ա եղել։ Շնորհակալություն։ Ես չեմ ասում կոնկրետ ինչ եղել ա, միշտ եղել ա, ես ասում միշտ եղել են խախտումներ, շեղումներ, դրա մասը չեմ ասում, հիմա սպեցիֆիկա, ժամանակաշրջանները զարգանում են, հիմա կարող է 2 տարի հետո թվային տեխնոլոգիաների զարգացման հետևանքով նենց խախտումներ տեղի ունենան, որ ասենք այսօր տեխնիկապես հնարավոր չի։ Իմ ասած այն է, որ միշտ հաշվեքնիչ պալատը գտնում է խախտումներ, չնայած ես կուզենայի, որ հաշվեքնիչ պալատի գլխավոր ֆունկցիան վերաբերել ոչ թե այս չարաշահումներին, այլ ավելի շատ տվյալ կառույցների գործունեության արդյունավետության, այսինքն վերջում ոչ թե գործերը ուղարկվել դատախազություն, այլ եզրակացություն տրվել, որ գիտեք, հարգելի ժողովուրդ, ձեր մոտ օրինակ այս գործունեությունը սենս կազմակերպվեր ավելի լավ կլներ, կառուցվածքը սենս լիներ ավելի էֆեկտիվ կլներ, այսինքն ներքին աուդիտի ֆունկցիաներին բնորոշ բան կատարվեր, բայց խնդրեմ, այլ հարցեր կան, չկան, համեցեք պարոն Ազը, ես ներողություն եմ խնդրում, ես մի բան էլի ավելացնեմ, ուրեմն այս հանդիպումը կազմակերպել է Հայաստան, կազմակերպել եմ մենք ֆինանսավարկային եւ բյուջետային հարցերի հանձնաժողովը իմ նախաձեռնությամբ։ Սա ցույց է տալիս, որ մենք որևէ բան թաքցնելու մտադրություն չունենք եւ սա մեր քաղաքական իշխանության կամքն է։ Եվ հաշվեքնիչ պալատի եզրակացությունը հրապարակային է։ Հաշվեքնիչ պալատի եզրակացություններում մշտապես եղել են շատ ավելի շատ հաստափոր խախտումներ, քան այս պահին է հայտնաբերվել։ Բայց դրանց մասին նախկինում բնականաբար իշխանությունները լռել են, որովհետև ցանկություն չեն ունեցել, որպեսզի այդ խախտումները ջրի երես դուրս գան։ Մեզ համար շատ կարևոր է, որպեսզի եթե անգամ մի փոքր մանրուք կա, եթե գիտեք, ուղղակի մենք խոսում ենք որոշակի գումարների մասին, 1 միլիոն, 2 միլիոն եւ այլն, մի քանի տարի առաջ այսպես ծիծաղելի թվերի մասին, երբ որ եզրակացություն ներկայացներ հաշվեքնիչ պալատը իր տրամաբանությամբ, ուղղակի նախկին տրամաբանությամբ, դա կլինի շատ ծիծաղելի թվեր, ես ուզում եմ ասել, որ բայց մեզ համար խնդիրն նրանում է, որ եթե տասնյակ միլիարդավոր դրամների խախտումներն ու շեղումները մենք հասցրել ենք մի քանի միլիոն դրամի, այդ մի քանի միլիոն դրամն էլ պետք է չունենա այդպիսի շեղումներ, սա մեր նպատակն է, իսկ դրան մենք հասնելու ենք այսպիսի քննարկումների շնորհիվ։ Այո, այդպիսի քննարկումների շնորհիվ է, որ նորից եմ կրկնում, մենք տասնյակ միլիարդավոր դրամների խախտումները բերել հասցրել ենք մի քանի միլիոն դրամի, բայց դա էլ մեզ չի բավարարում, եւ մենք պետք է հասցնենք խախտումները մոտեցնենք զրոյի, և այս քննարկումը նաև դրա համար է։ Սա մեկ։ Երկրորդը, մենք ինքներս ենք արձանագրում, որ խնդիրներ կան և այդ խնդիրները պետք է լուծվեն։ Ես այդ խնդրի մասին բարձրաձայնեցի։ Եվ եկեք անկեղծ լինենք, երբ որ մենք նայում ենք, ասում ենք, այս ծրագրում այսինչ խեղաթյուրումը կամ անհամապատասխանությունը կա, պարոն Խաչատրյան, 2018 թվականին այս ծրագրից ոչ մեկ չկար, որպեսզի մեծ, այսինքն այս սուբսիդավորվող 0%, 0% եւ այլն, այդ ծրագրերի մեծ մասը չկա իմ փաստացի, դրանք 19-20 թվականներին կառավարության գործնեության արդյունքում են առաջացել, եւ այդ ծրագրերի արդյունքում հիմա դուք ասում եք, նախատեսել էր կառավարությունը 2600 հոգու տար աջակցություն, տվել է 10,000 հոգու աջակցություն։ Հիմա
Շատ լավ, բա եթե 2600 հոգու չտայինք, մնացած 7000-ին, ներգուցում մնացած 7000-ին չտայինք, ազգային ժողովի ամբիոնից հայտարարելու է, որ 7000 գյուղացիական տնտեսություններ սպասում են կառավարության աջակցությանը, բայց այ տեսեք ինչքան վատն է կառավարությունը, որ չի տալիս այդ աջակցությունը։ Հիմա վատ է, որ մենք այդ աջակցությունը ավելի շատ կանգերությունների ենք տվել։ Պոմպապան, ես իհարկե տելեպատիկ հնարավորությունների մասին նոր իմացա ձեր, որ դուք որոշեցիք, թե ես ինչ էի ասելու։ Կար կառավարության կողմից ծրագիր, կար կառավարության կողմից բյուջե, լավ, գյուղատնտեսական ես ծրագիր ես ասեմ կոնկրետ, 10-22-12-001 ծրագրով, լավ, կար կոնկրետ բյուջե, կար շահառուների քանակ, շահառուների քանակը 2800-ից դարձել է 11161։ Նույնն է եղել բյուջեն։ Եվ այս ընթացքում, լավ, այսինքն, ահա, որովհետև այսինքն փոխվել է գումարների ծավալը։ Լավ, այսինքն փոխվել է վարկի նշանակությունը, որովհետև եթե դուք 2008-ից անցնում եք 11-ի, մոտ 4-3-75 անգամ ավել նշանակում է մեկ շահառուին ընկնող գումարը, 3-75 անգամ միջինում ընկնում է, հետևաբար տեղի է ունեցել ծրագրի բովանդակային փոփոխություն։ 10-22-12-001, 01-01 2021-ից 30-06-2021 ժամանակահատվածի մասին եմ խոսում։ Շատ լավ, շատ լավ։ Կովիդ հիմա էլ կա, պարոն Թունյան, վաղնել կլինի։ Շատ լավ, ես ուզում եմ նորից արձանագրեմ, որ այստեղ ունակությունների մասին չգիտեմ, բայց մի բան գիտեմ, որ լսողության եւ հիշողության հետ կապված Փառք Աստծո այս պահին դեռ խնդիր չունեմ, եւ շատ հստակ ֆիքսեցի, ինչ ասեցիք, եւ դա ֆիքսված էր նաեւ մեր ընթացիկ եզրակացության մեջ, որտեղ նշված է, որ 2600 հոգու են սկզբից որոշել ինչ որ գումար տալ, հետո այդ գումարը բաշխել են ավելի շատ տնտեսվարող սուբյեկտների միջև։ Եթե դա դարի հանցագործությունն է, շատ լավ, եկեք քննարկենք դարի այդ հանցագործությունը։ Եթե դա դարի հանցագործությունը չէ, երևի թե կլսենք էկոնոմիկայի նախարարության ներկայացուցիչներին եւ իրենք համապատասխան բացատրություն ուրեմն կտան, ես կարծում եմ նաև կլինի բացատրություն նույն այդ ինովատոր ՍՊ-ի հետ կապված, որովհետև այնտեղ շատ հստակ ֆիքսված է, որ եթե ինովատոր ՍՊ-ին, ես էսպես եմ հասկացել, այդ պահին այդ գնումը չլիներ, ապա Հայաստանում դաբախ հիվանդությունը գլուխ կբարձացներ, եւ այդ ժամանակ Հայաստանի Հանրապետությունը ոչ թե 3 միլիոնի, այլ 13 միլիարդ կամ 33 միլիարդ դրամի կարող է խնդիր ունենալ։ Հիմա սա էլ է, կարծում եմ, կարևոր արձանագրում, որ պետությունը պետք է նաև պարտավոր է շատ ժամանակի եւ պատշաճ արձագանքել համապատասխան իրավիճակի փոփոխություններին։